Բարի երեկո, սիրելի բարեկամներ, բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Այսօրվա իմ ընկերն Գյումրու պետական դրամատիկական թատրոնի նախկին դերասան, բոլոր պարսկահայերի քերի Արբին, Արթուր Հակոբյանն։ Ողջույն Արթուր ջան, հարգանքներս։ Ողջույն, Արբի ջան։ Արթուր ջան, շատ ուրախ եմ իմ լավ ընկերի, իմ շնորհքով մարդ, շատ տաղանդավոր մարդ։ Ուրախ եմ, որ այսօր դու իմ հյուրն ես։ Շնորհակալ եմ հրավերի համար, Աշոտ ջան։ Ոնց կարող է, ով ասես եկել գնացել է, բոլորն էլ իմ ընկերներն են եղել, բայց իմ տարիքի համարյա, մի սերունդակից ընկեր Արթուր Հակոբյան, Արթուր ջան, մի փոքր պատմի քո մասին, շատ հետաքրքրելի էր հեռուստադիտողին։ Իմ մասին պատմելը, Աշոտ, դու գիտես, մեր մասնագիտությունը այն է, որ անընդհատ ինչ-որ հաղորդումներ լինում է, չեմ կարծում, որ այնպես մի հատ աղջիկ ասեց, ստեղից սկսեմ, լրագրող աղջիկ ասեց, պարոն Հակոբյան, երբ եք ծնվել, որտեղ եք ծնվել, ասի 1962 թվականին Գյումրի քաղաքում, ասեց, չէ, էլի, այդպես մի ինքը չգիտեմ ինչքան գեղարվեստական ավ, ես հասկացա ինքը ինչ ասում, ասի նորից հարցրու։ Պարոն Հակոբյան, երբ եք ծնվել, որտեղ եք ծնվել, ասի 1845-ին Լոնդոն։ Այդպես ասի, բա այդտեղ եմ ծնվել, ուրեմն ծնվել եմ Գյումրի քաղաքում, գյումրեցի եմ, շատ վաղուց երեխա ժամանակվանից ուզեցել եմ դերասան դառնալ, էդի մերն է պատմել, մամաս է պատմել, երջանկայի շատ եք, թատրոն, ստուդիա, ինստիտուտ, թատրոն, հետո Նամովը հետաքրքիր բան ունի, ասում է, դերասանությունը հայերեն ասեն, որովհետև այստեղ շատերը ռուսերեն չեն հասկանում, դերասանությունը դա աշխատանք չի, դա պրոֆեսիա չի, դա հիվանդություն է։ Մենք հիվանդ ենք այդ թատրոնով, անբուժելի քրոնիկական, քրոնիկ, դա մինչև մեր գնալը չի էլ հաստատ չի բուժվի։ Երեխեք ունեն, որ ստեղ են, դրա համար եմ այստեղ, եթե այդ հարցը դիտաս, միանգամից ես պատասխանեմ։ Երեխեքը ստեղ են, ես ժամանակին ստեղ էի, երեխեքը Գյումրիում էին, ես 3 տարի մնացի ստեղ, թողի գնացի, որտեղ երեխեքս ընդեղ էին, փոքր էին։ Իրանք մեծացան, ամուսնացան, եկան ստեղ։ Հա, իրանք եկան ստեղ, բայց թորներս էլ արդեն մնալ ընդեղ իմաստ չուներ։ Արթուր ջան, դե կրթությունը բարձրագույն է, գիտեմ Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտ, Կիմ Արզումանյանի կուրս, դե բոլորը գիտեն, որ հիմա ես ուզում եմ, դու գիտես ինչ, դուք սկսեցիք կարծեմ ձեր առաջի բեմել է իսկական լուրջ, որ անուն հանեցիք, ճանաչվեցիք, այդ ուրախ Գյումրին էր, չէ՞ թաղով։ Չէ, ուրախ Գյումրին Կագոենք, Մալոյան Կագոն էր։ Մերը ուրիշ մանրապատումները, Շանտով սկսեցինք մանրապատումներով, հետո եկավ հասավ մինչև վերվարազները։ Վերվարազների մասին առանձին խոսալու ենք։ Չէ, առանձին կասետներ էր դա, եւ դա անում էր շատ հեռուստաընկերությունը։ Այդ սերիալ էր, հեռուստա սերիալ էր։ Հա։ Այդ վերվարասներ Քերի Արբին։ Հա, Քերի Արբին։ Արի խոսենք դրա մասին մի անգամից։ Դա շատ մեծ համբավ բերեց, որովհետեւ դա նկարվեց 720 սերիա, ինչքան ես գիտեմ։ Սանտա Բարբարան էր, էլի 720 սերիա եւ 720 սերիա նայեցին մարդիկ, դա զարմանալու բաներ, հետո նորից անուղելիները, չգիտեմ 300 քան սերիալ են եղել, դենց դառնանք բան, Քերի Արբին։ Լսի, բայց շատ հետաքրքիր դուետ էր, ձեր բեմական դուետ, շատ քո Մարգարիտա Խաչատրյանի հետ ձեր հանդիպումները, հա, Մարգարիտ ինձ այնքան հարազատ մարդ է, այնքան սիրելի մարդ է։ Մարգարիտ ես ինչքան բաներում եմ նկարվել իմ մանրապատումներում, կամ կնոջս դերներ, կամ սիրուս դերներ։ Մագային ես էլ եմ շատ սիրում, իմ 100 տարվա ընկերն է։ Իրար հետ Երևանում 15 տարի իրար հետ մանրապատումներ, ներկայացումներ խաղացինք Առնո Բաբաջանյանում։ Ես մեկը ուզում եմ պատմել քո թույլտվությամբ, Էջմիածնում կարծեմ, որ համերգային ծրագիր է, մենք ենք ես ու Մագ։ Ինձ դժվար է ծիծաղեցնել բեմի վրա, ես չեմ ծիծաղում, պահում եմ ինձ։ Բանն էլ գիտես, էստրադային ծրագիրը թույլ է տալիս այդ բանը կա շփվելու հանդիսատեսի հետ,
վարագույրը բացվեց, մենակ հարցնելու աղջիկներ են նստած, իա։ Նոր տարվան մոդ է, դեկտեմբերի 26-27-ին Յասեստանից եք փախել, որ գործ չանեք, էլի բլենջիկ բան էս կոմեկում։ Խոսքով ու հատված կա, մենք երկուս էլ տերասան ենք, գիտենք, երբ որ հումորային բան է, որ բարի վրայա տրակում տալիջը քանդվում, ծիծաղում, դեպի պաուզա 10 մինչև հանդարտվի ժորտը նոր աստեց շարունակես։ Այդ բառը ասեցինք, այդ տալիջը քանդվեց, այդ արդեն հավաքվեց, որ պիտի խոսանք, մի հատ տիկին տալիջից արեց, այդ իրա խնդալու ծևն է, նոր է հասկացել, որ ինչի մասին էր, ես քանդվեցի, ես մեռանգա, ասի մագան էլ կանգնել է գլխից վերև, բառերն է հուշում, մագա ես գիտեմ ինչ պիտի ասեմ, դու չես տեսնում ինչ է կատարվում, էլ ասի այկնիկ, կամ խնդալու ձևը փոխե, կամ վախտին խնդա, ինչ խնդալու ձևը, մի խոսքով, ես գիտեմ, որ քո հաղորդման ժամանակ նաև երգում են Աշոտ, որբեսի դու ինձ չստիվես երգել։ Ես ուզում եմ ասել, հա, ես գիտեմ։ Մի հատ բան կա, ես ու Մագան իրար հետ երգում ենք, ես որ իրան ասի ես չեմ երգի, ցերեկը զանգեց, գիշերը զանգեց, քնածս տեղը զանգեց, մի օր էլ զանգեց, ասեց «Из-под земли տաստանու, գետնի տակից քեզ կհանեմ, պիտի երգես»։ Ստիված իրա հետ երգել եմ, իսկ ինստիտուտը վոկալի ժամին ինձ արկելել էին 10-ին մասնակցել, որովհետեւ երեխեքի լսողությունը Այդ բանը որ պատմում էիր, ես որ ցայնով ծիծաղել բան դե մհեր մկրչանն էլ ցայնով ծիծաղել համարյա չուներ էլի շփտում էր բաներ անում ուրեմն ես ու Խոստիկյանը խաղացել ենք նոր տարվա գիշերին Համզա Չիմանը որը լրիվ իմպրովիզացիա էր այդտեղ բան չկար գրած երկուսով սկսեցինք իմպրովիզացիաներ հետո երկու օր անցավ գնացինք ինքը հիվանդանոցում պարկած էր Միքայելյանի հիվանդանոցում Կանակերի գնացինք տեսնելու ես ու Խոստիկյան ասում արա գիտեք չէ որ ես ցայնով չեմ ծիծաղում ասում այդ ոնց եմ ծիծաղացել ոնց ասում ու բախում էի հանկարծ ես կարերը չքանդվի նա էլ ցայնով ես էլ այդքան ցայնով չեմ ծիծաղում հազվադեպ դե ուրախանում եմ շատ լավ ընդունում եմ ընկալում եմ այդ բանը բայց որ հա ես իմ ուշքերից գնա տենց չէ ես դա եթե դալիջում եմ եթե իրոք են այս բան ես քանդվում եմ մենակ Չապլինի բաների շոկ որ չգիտեմ Չապլինը մի հատ հատված ունի որ կրկեսում sense գալիս է լարի վրայով հեծանիվով որ իջնում է բան եկավ այդ հեծանիվով թափով իջավ դուրս եկավ կրկեսից մայթ անցավ հեծանիվով տվեց այդ դիմացի բանը կոտրեց մտավ այդ խանութը վերջում դուրս եկավ մայթի վրա sense արեց մեռել էի ես Արթուր ջան, ուրեմն մերը 3 մասից է բաղկացած մեր այս հաղորդաշարը, մեր հաղորդումը։ Առաջի մասը ավարտվեց։ Արդեն ավարտվեց։ Երևի երկար խոսեցի։ Չէ, շատ լավ խոսացինք։ Անցնեմ գովազդի, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ, գովազդ ARTN-ի եթերում, որից հետո կշարունակեմ իմ զրույցը իմ շատ հաճելի, շատ հարազատ ու թանկ մի հավեսով ընկերոջ հետ Արթուր Հակոբյանի հետ։ Գովազդը ARTN-ի եթերում։ Սիրելի բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակվեմ զրույցս ընկերոջս հետ Արթուր Հակոբյանի հետ։ Արթուր ջան, դու արդեն եկել ես 3 ամիս է, չէ՞, եկել ես Միացյալ Նահանգներ։ Մտադրություն չունես դպրոցներ, աշակերտներ, ուսանողներ ունենալու։ Այդ մասին բոլոր արվեստագետներն այս հարցը համարյա տալիս են։ Ես չգիտեմ ով ոնց է պատասխանել, ես մի առայժմ հələ որ մտադրություն չունեմ, Աշոտ։ Կարող է գամի ժամանակ, որ ուզենամ տենց բան անել, ընդհանրապես երևի թե գալիս է մի տարիք, Աշոտ, կարծում եմ համամիտ կլնես, կամ չգիտեմ, երևի մենակ ես եմ դες մտածում, որ մեկ-մեկ հարցնում ես քեզ, որ ինչ, յանի ինչի ենք անում ես, որ ինչի համար ենք անում, ոչ թե հոգևոր սնունդ է տա մեզ, կամ հանդիսատեսի համար է, արվեստ է, շատ երկար մտածել եմ, Ես պատասխան չեմ կտել, բայց մի հատ այստեղ իմ մոտ բան կա, որ ես հենց Երևանից եմ բերել հասցրել այստեղ, քո թույլտվությամբ ես սա ուզում եմ համ ցույց տալ, որ եւ այդ երեխին այդ 24-25 տարեկան աղջկան շնորհակալություն հայտնել,
ես մետրոյի մեջ էի, երևի մի քիչ մտքերով նստած էի, դուրս գալուց ինքը ինձ ըստ թուղթը դրեց բռիս մեջ եւ գնաց։ Ես այդ երեխան չեմ ճանաչում, իմ աղջկա չափ երեխա էր, երևի 24-25 տարեկան։ Մինչև հիմա Ես պահել եմ եւ ես ուզում եմ իրան շնորհակալություն հայտնել, որ մարդը գրել է ժպտացեք, քաղաքը սիրում է ձեզ։ Ես հասկացա, որ ինքը պատասխան տվեց, թե այդ որ ես երկար մտածում եմ, յանի ինչի համար ենք անում այդ ամեն ինչը։ Ես երեխան այդ պատասխանը կարծում եմ ինձ տվեց։ Ես սա պահելու եմ աղջիկ ջան, շնորհակալություն։ Ես ինքան այդպես բաներ ունեմ ու պահել եմ, կինս պահում եմ։ Ճիշտ ես անում, որ անկեղծ բաներ են դրանք։ Հա, կյանքում մտքովս չէր անցել դուրս գալուց ինչ որ Ես անկեղծ մաքուր, այ գնահատական, այո։ Այս է գնահատականը։ Այս դրա համար ենք մենք տանջվում, չարչարվում, աշխատում։ Որ սրան արժանանա։ Հա, հասկացա, ես էլի եմ ասում շնորհակալություն այդ երեխին, այդ աղջկան։ Երկրորդ աշոտ մեր այդ կյանքում այնպես բաներ ա լինում, որ չեմ կարծում, որ բոլորի հետ է լինում, դա լինում է արվեստագետների հետ, դերասանների հետ առավել եւս, եթե թույլ տաս մի երկու բան կպատմեմ։ Մեծ սիրով։ Ուրեմն այստեղ ենք, Միացյալ Նահանգներում ենք, եւ 7 դերասանով ապրում ենք 3 սենյականոց տան մեջ։ Գագիգը Մալոյան, Ֆրուզա Ամիրխանյան ու ես քնում ենք մի սենյակում, մյուս երեխեքը մյուս այն մեկը զալում, մի խոսքով դες բան չկար որ անպայման մեկս ուշանանք, բայց դեռ ես ինչի չգիտեմ ուշ ժամի եմ եկել, շատ գիշերը 3-ն է կանիսն է, ես սա պատմում եմ այն բանի համար, որ իմանան թե դերասանների միտքը ինչ արագ է աշխատում, դե մի քիչ գինովցած մարդը տարած ալնում էլի, ներս մտա քնած են մարդիկ, Գագոն էլ Ֆրուզն էլ քնած են, ասի Գագո, ցեն չկա, Գագո, ցեն չէ, ասի դի զարթնես, Գագո, գիշերը 3-ին, ասեց ինչ, հիմի մարդը զարթնել է, ինչ ասել, ասի դու ճամբար եղել ես, Պիոներական ճամբար, չի ասեց համակենտրոնացման այդ պահին գիշերվա կեսին ես քանդվա Ֆրուզը բանը գլխից ենքում տարած Վիորանը ասեց հա եղել է ճամբարի պետն է Հիտլերն էր ինչ կուզես թող քնենք ասես գիշերը 3-ի մարդուն քնի ցենտաս ասես պատասխան ստանաս իմ Լեյլայի հետ ուրիշ պատմություն է եղել ես խտացրած կաթ շատ եմ սիրում։ Մենք քաղցր կաթ ենք ասում գյումրեցիներս։ Ներկայացման ժամանակ ինքը կարմիր գլխարկը խաղում ես ավազակ, իրամ դի կողանամ, տանեմ կողովով հանդերձ։ Նց ու ավասնան ենք առաջ այսիկը հարգելի երուսադու ավելի առաջ ժողովրդին մոտ, տենց ավասնա կոչեցյալը։ Մեկ էլ աչքս ընկա, որ բացած խտացրած կաթ կա դրած իրա կողովի մեջ, դիդման պետր է, որ ես սա խառնեմ տեքստ բան իրար։ Ես որ է տեսա, այս այդ խտացրած կաթը վերցրու դուրս եկա կուլիսներ։ Իրամ դի փախցնեմ կողանամ։ Դրեցի բերանից ու սկսեցի այս այդ խտացրած կաթը ուտել, մի րոպե, 2 րոպե, բեմի վրա 2 րոպե պաուզա։ Լեյլա մնաց, դա կարելի ասել գնամ փախնեմ, չէ, փախկվեմ, ինչ կողանամ, մի բան մի իմպրովիզացիա սենց արեց։ Քաբը համինցի ով դի փախցնե։ Տալիջը։ Քանդվեցին։ Աշոտ այդ խտացրած կաթը ասի հիշեցի մի բան կինս գյուրեցի է։ Մեզ կարճ պատմեմ։ Պատի ոնց ուզես պատմեմ։ Ես վերջերս Սառնարան դուրը բացեցի, տեսա խտացրած կաթ կա դրած Կինս էլ թորից է կերագրում, մի տարեկան, 2 ամսեկան, կերագրում այրախ նստցրել է կիրգը, բան, այդ որ խտացրած կատը տեսա, սենց հանեցի Համլետի պես խեղջ յորիկ, բան, նայն, արաս ես ոնց եմ սիրում քաղցր կատ, ու կնոչս ձենը կամաց, յանին կամաց ասում, իրա թորին ասում, և կնիկ, բալիկ ջան, կեր, ասի կարն եկան հուզված եմ, ներգայացման պրեմերա գյումրիում, դեպի սաղս ենք հուզվում, ասի, բայց ես աստիճան երբեք ես չեմ հուզվել, ինչ բան է,
Ու մտածում եմ կասի լավ հա առաջի անգամ չի կմտնես բեմ կանցնի բան ասի կորին ինքան եմ հուզված ասած մի գնա պրեմիերա է մի գնա ու բարձ վերջացավ բայց Արթուր ջան ամեն դեպքում ես իսկապես քանի որ ծեր կազմած տեղ է գտնվում համարյա մտածի այդ ուղղությամբ էլի մի բան կազմակերպեք դե երկ շատ կա պարկա ստեղ շատ լավ է էլի ակտիվ է շատ երկը ստեղ բարը բոլոր երկ են գնում բարի են գնում որ աշխատում են բան մեր լավագույն դերասանները դասավանդում են նոմա լավագույն երկիչ երգչուհիները դասավանդում են բայց թատերական մենակ մեր իմ լավ ընկերը ունի դες բան Գևորգ Ավետիսյանը հա ու բան հեքիաթն է կանչում դու էլ կարող եք էլի վերականգնվեք ու գիտես հումոր ծիծաղ բան շատ են սիրում հիմա լավ են տղերքը ակտիվ են շատ նայում այդ ստենդափներ են անում կարաս դու տենց բանել անես եթե ինքդ էլ կարող ես գրել այդ հուշերով բանը կարող ես մեկին էլ նստած կողքը դու պատմես ինքը գրի այդ 15 տարին որ մենք խաղացել ենք ես ու Մարգարիտա Խաչատրյանը դա ես եմ գրել պատկերացնում ես սուտ խոսեմ խոսեմ ես եմ գրել բայց ես գրած չլնեմ ես գրել եմ իրար հետ խաղացել ենք հա այդպես է բա Խոստիկյանի հետ գիտես ինչ էր ասում ինձ Խոստիկյանը զանգում էր ասում էր տունն ես ասում եմ հա մենք ընկերներ էինք 20 տարի ենք ինձնից մեծեր բայց մենք մոտիկ ընկերներ էինք շատ ոնց են լինում տարիքով մոտ շատ զանգում էր ասում էր ինչ ես անում ասում եմ տանն եմ ասում էր Գամտուն մի քիչ անտեր խոսանք ու գիտես անտեր խոսալուց է որ լիքը մի բան ասում իմպրովիզացիա ես անում ես եմ ասում ինքնասկսում բանման ու հետո այդ կենտրոնացնում ենք մի քիչ բան ու գրում ենք մենք մեր ծրագրերը մենք ենք գրում մենք հիմնական մի հեղինակ ունենք լեննականցի տղա էր Աշոտը մեր Աշոտի գիտես Մերյան Աշոտը Մերյան Աշոտը մեզ համար գրեց երկու բան, ասի կահագին բան, նու բերում ենք, մենք էլ էլի վրայով ասնում ենք բան, Աշոտը շատ տաղանդավոր տղա էր երջանկայի շատ կարգին մարդ էր, մանկավար, ռուսաց լեզվի, բայց շատ տաղանդավոր բաներ էր գրում։ Էպես որ լավ կլինի դու էլ զբաղվես։ Փորձենք, տեսնենք Աշոտ, երբեք ես ինձ չեմ պատկերացրել մանկավարժի կարգավիճակում, բեմում հա, բայց մեկ էլ մի բան ասեմ էլ ես եթեր երբեք չսիրեցի քննություն տալ Աշոտ ոչ դպրոցում ոչ ինստիտուտում բա ես որ առաջի անգամ ինստիտուտում քննություն տվեցի Խորեն Պապկենիչ Աբրահամյաններ նստած Սոս Արդաշեսովիչը Մեդաքսիա Միրանովնա բան երևի ես այդ տարի չանցա կդարվեցի երևի ես այն տեմպով մտա այդ խորիկ ասեց Ինչը դուրը չեկավ տղա ջան։ Բայց մասնագիտությունս դուրս եկավ քննություն։ Ամեն բեմ դուրս գալը, ամեն նկարը անումը, գիտես դա շատ բարդ բան է։ Արթուր ջան, ընկեր ջան, առաջի մասը ավարտվել էր, հիմա երկրորդ մասը ավարտվեց։ Տես ինչ արագ է թռնում, չէ՞ լեզու։ Արի ասենք գովազդի, որից հետո շարունակենք մեր Սրույցը։ Ուզում ես գովազդել դու ներկայացրու։ Գովազդ ARTN-ի եթերում։ Գովազդ ARTN-ի եթերում։ Ապրձանք։ Պատկերացեք շատ լավ էր ստացվեց։ Էլի ես բան չունեմ ասելու։ Գնացինք։ Բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակում եմ զրույցս ընկերոջս հետ։ Արթուր Հակոբյանի հետ։ Արվի ջան։ Ես գիտեմ, որ դու նաև լավ գեղեցիկ բանաստեղծություններ ես գրում, կխնդրեի, որպեսզի մի փոքրիկ թեկուս, մի փոքրիկ բանաստեղծություն նվերեիր մեր հեռուստադիտողին։ Բնականաբար ես բանաստեղծ չեմ, մտքերս հանձնում եմ թղթին մի փոքրիկ կարատող, եթե հիշեմ, ինչ եմ ասում, եթե հիշեմ, ես բանաստեղծություն շատ դժվար եմ հիշում։ Այս կարատողը նվիրում եմ, ես չգիտեմ սա կլինի մարտի 8-ի հաղորդումների մեջ մինչև ապրիլի 7-ը, ես համարենք, որ այդ ժամանակը շրջանը նվիրում եմ մեր գեղեցիկ սեռին, բոլորին ախտիր, որ արևը չի լինում թաց, կամ լուսինը չի ընկնում ցած, քո պատկերն է մեղավորը, որ կան ներքև չեն դիմանացով հմայքիդ, քո բուրմունքից կհալվի ողջ գունդն արևի, Լուսինն էլ չէ, չի դիմանա, ոտքերի տակ կխավարի։ Այդ մեր կանանց
հրաշք բանաստեղծություն, իսկապես շատ հաճելի բանաստեղծություն էր, շատ սիրուն։ Մերսի։ Աբես Արտուր ջան, բայց ունես չէ, բավականին ունես։ Հա, ես դե մտքերս ես որ գլուխը չտրակի, անես գրում եմ ժամանակին ես գրում եի գիշերը, առավոտ արդեն գցում էի, մամաս էլ հավաքում սաղ այդ թղթերը, հա, մերս էլ հավաքում, ես գրում ենքան որ ես հասկանում եմ որ ես բրձա դրանից։ Հա։ Արտուր ջան, այնքան ես գիտեմ դու իրական պատմություններ ունես պատմելու, այնքան անեկդոտներ, ես այս մի մասում ուզում եմ լռեմ ու դու սկսի պատմել։ Այ Անահիտ Քոչարյանի հետ, որը վերջերս եղավ իմ հյուրը, շատ հաճելի կին, արտակարգ դերասանուհի, Սուսաննա Բաղդասարյան։ Դե Անահիտից պատմի, Գագոյից Մալոյան պատմի, Լեյլայից ասեցի, թատրոնից խոսամ։ Ուրեմն իրանք իմ ընկերներն են, Անոն էլ, Սուսոն էլ, Լեյլան էլ, Մագան էլ, բնականաբար։ Ուրեմն Անահիտ, ես որ իրան զանգում եմ, ասում եմ բարև Անահիտ ջան Հարությունյան, ինքն էլ ինձ ասում է բարև Արտուր ջան Հակոբյան, ինքը իր օրորդ տականը Հարությունյան է, Քոչարյան։ Ուրեմն այդ գրդոնը, չգիտեմ ժողովրդին ոնց բացատրեմ, գնում էինք փող աշխատելու, դες բան կար, որ այդ փողը մնար մեզ դերասաններին։ Գնացել ենք աղքալակ, ձմեռ, ցուրտ դաշոտ, այդ ագումբի պատերը այսքան իրարից հեռու, փոթորիկ, ես բեմից դուրս, ես իսկ էլ ձմեռ ամառաշուն գարուն երրում եմ, դենց է իմ բնությունը, տակ եմ մնում, դուրս եկա ու Անահիտը մի ասենք 3-4 րոպեից պիտի մտնի, բեմ, կուլիսներում կանգնած ես որ տեսա, Is կապուտ ֆանտամասի գույնին է արդեն, գնացի ձեռքերը բռնեցի, որ ջարդեի մատը չեր զգա, այդ աստիճանի էր սառել, ես անովից ձեռքերը բռնեցի, տաքացրեցի, բան, հենց արյունը սկսեց խաղալ, եկավ հասավ գլխին ու իրա մուտքն է, ինքը շնորհակալություն հայտնեց ինձ, դենց շնորհակալություն աշխարհում կարծում եմ էլ չի եղել Անես տակացա, ֆրզավ, դիմդնի շուր եկավ սենց արեց, Արտուր ջան, նորմալ մարդիկ ծմրանը մրսում են, ու մդավպեմ շնորհակալություններ իրա, Արտուր, աջան, արի մի փոքր ընդհատենք, որտեղ ես ուզում եմ քո ամենաթույլ տեղին հարց տալ, էլ այսինքն ամենաթույլ քո համար այդ բանն է, գիտես ինչ դա չէ, բոլորիս համար, բոլոր են պապիկների համար ամենաթույլ օղակը այդ թորներն են Երկու բար քո այդ հրաշք թորներից խոսա։ Թորներս հեքիաթային եւ տղայիս աղջիկն ու աղջիկը եւ աղջիկաս տղան խելագարվելու, ինձ որ ասում են Ամերիկա գնում են, ասում են դեր եմ ստացել Հոլիվուդից։ Ինչ դեր։ Ասի պապիկի դեր, ով կարա դες պապիկ խաղալը տեսնենք կստացվի։ Ես որ իրանց տեսնում եմ, աշուտ հալվում եմ։ Այն միան էս ուզում եմ պատմեմ։ Պատմի։ Տղան քնում է մեր սենյակը, իմ ու կնոջս սենյակ, կողքի իրա տեղերը։ Ես հաշվեցի, գիշերը հաշվեց, ես 22 անգամ իրա վրեն փակել եմ։ Այսինքն իրա վրեն կբացում էր, ես հաշվել եմ 22, այսինքն չեմ կնել։ Դա ուրիշ հեքիաթ է, ուրիշ հեքիաթային բան է ու երբ որ Վարդանը փոքր էր ու իմ հորը 75-76 տարեկան էր հերս արդեն ֆուտբոլ էին նայում ոտները դրել էր հորս ծնկներին հենված դենց առաջի խաղակեսը բրձավ գիշերն են դե խաղերը դե մերս բրտուճ սարքեր բերեր Վարդանին իր բրտուճն էլ կերավ բրձավ հորս ասեց պապ ջան մեր թռի ջուրը բերելի ասեն հորն ես ղրգում ջրի այդ տղա հերս ասես քույն գործ դե դու չին գարմեջ դու ով ես ընդհանրապես համի նոր եմ հասկանում հորս ինձ որ համի թորներս լեզ ունենան ինձ ղրգեն ջրի իսկ թվում է ես գլխի վրա տորմուս տալով գնամ այդ ջուրը կբերեմ դա հեքիաթային բան է պետք է մինչև չտեսնես ինձ որ ասում են ծնող դառնաս որ գասկնություններն են մեր հիվանդությունները այո հալվում եմ իրանց տեսնեմ լավ ուրեմն մի հատ երկու հատ անեկդոտ պատմելի քո համով ես պատմում անեկդոտներից բանը կա մեկը գնում է Վարսավյանոց ասեմ Արկադիկ ինձ պատմեց Տումիգյան
Ռուսաստանում ենք գաստրոլների ենք։ Ինքը պատմեց ինձ քթերերից տակ խնդացինք, բան, ինքն էլ խնդաց, ես մտապեմ, դա սկսեցի պատմել, ամենաշատ ինքը խնդաց։ Այսպես ո՞ս է պատմում։ Մեկը գնում է Վարշավյան ու ասում է ախպեր ջան դու կարաս իմ գլուխը մազերն այդ սարքես, այս կողմից լրիվ տաշած լինի։ Այս կողմը երկար մնա։ Ստեղ երկու կալոր հանած լինի, բայց այս կողմը հուսածի նման մնա։ Այս կողմը sense ստեղից կկտրես աստիճանի նման, նարդվանի նման, այս կողմը sense այս վարբեդը ասում է չէ այ ախպեր ջան դες ոսկ ասում է ոչ խրբան չէ հորս մազերը դեց սարքել։ Վեգել է անեկդոտը մի հատ կա բաների վրա ոստիգանը տեսնում է 16-րդ հարգից մի հատ կնոջ մեկ ուզում է գցի բալկոնից այս կանինգն դες բռնվել է ճաղերից ասում է ինչ ես անում այդ տղա հələ թող այդ կնոջը ինչ ես անում հələ ասում է զազվացրի զոկանջս այ կնեգլա ցերկենդ բաստովիա Դե լավ, որովհետեւ զոկանջների ու սկեսուրների պատմությունը հավասարազոր լինի 4 հարց նստած տելևիզոր են նայում, սկեսուրը ավել անում։ Գիտես է, փոշին լսվում է քիթը փրշտում է։ Ձեն չկա։ Ինք իրան ասում է առողջություն։ 4 հարցը շուրն են գալիս, որ պետք է լիներ, մենք կասեինք։ Ես մեկն է պատմեմ, եթե երկար կլի գդրեք գցեք։ Ոչ մի տառը քո ասածների չեն։ Ամուսիններ են քնած են, միան ջրի կատին ճակատին ամուս։ Իհար, ջեր։ Ես միշտ կրիշը գկաթա։ Կնիկ ասում է, հա դուրսը հորդարը դանձերը կատած, ոչինչ մի այս մահճակալը այս կողմ գբերենք, մի հատ դուլ գտնենք տակը, առավոտ չէ, դե ելնեմ սարքեմ։ Գիշ չէ, զայմեր տես գիշերվա, չէ։ Մի հատ շիֆր է գցեն վրան կպրծնի։ Ես դե բան է, սադանի ձին է, էլի, որ նստում են էլ չեն իջնում։ Ելնում է վերև ընկնում մեռում։ Դե մի թաղում մաղում, բան դե լավ անցել է։ Քարան են սարքել։ Կյանիկ գնում է տեսնելու, ես վարբետ ասում է, հա, քուրիկ ջան նման, ասում է, հա, շատ։ Բա համի տագը ինչ գրենք, գրի, կնոջից, երեխաներից և իրա էշխելքից, գրի, չի էլան ընգար մեր։ Արթուր ջան, ինձ թվում ամեն ինչի մասին խոսացինք, դու ինձ թվում դժգոհ ես, չէ՞, թե թատրոնից, թե քո գործընկերներից, թե թորներից, թե անեկդոտներ թույլ Չէ։ Հաղորդումը պետք է շատ երկար լիներ, որ սաղ հասցնենք պատմենք, ինչքան խոսանք այդքան։ Դե սահմանափակամերը, ես մնում եմ քեզ շնորհակալություն հայտնել ընկեր ջան։ Ես եմ շնորհակալ։ Որ եկար նախ հրավիրի ամենակարևոր պատճառը նա է, որ իրար հետ տեսանք, շփվեցինք իրար հետ, իրար տեսանք, հանդիպեցինք, որտեղ երկար ժամանակ քեզ չէի տեսել, ես իմ ընկերներին անկեղծ կարոտում եմ։ Ես սպասում եմ, որ գովազդներ Երևան, Լոս Անջելեսում, որ Արթուր Հակոբյանը ասել ստենդափ անում, կամ հավաքվել են Մարիան Գագիկի ու Լեյլայի հետ սենց բան են անում։ Ես սպասում եմ դրան։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Կացրեմ Արթուր ջան։ Դե սիրելի բարեկամներ, ավարտվեց ևս մեկ հաղորդում, իմ հյուրն էր իմ ընկերը Արթուր Հակոբյանը, եւ հիմա ես ասեմ մեր հաղորդման եզրափակիչ խոսքերին։ Այսօր մենք ենք հողի վրա, վաղը հողն է լինելու մեր վրա։ Բարի եղեք մարդիկ, կյանքը հավերժ չի։ Միշտ օր հանդիպում, բարի գիշեր։ Ալո։ Ալո։ Ալո, բարև Արթուր ջան, ո՞նց ես։ Բարև աշճան, լավ, ախպեր ջան, լավ։ Երեք ո՞նց հասար տուն։ Լավ, ինչի։ Նորմալ գնացիր հասար։ Հա։ Ախր խմում էինք իրար հետ, լավ էլ խմեցինք։ Հետո դու դուրս եկար, տաքսի կանչեցիր, գնացիր տուն, չէ։ Հա, տեղի չկա զարմանալու։ Արթուր ջան։ Ախր մենք ձեր տանն ենք խմում, այ ցավը տանը։ Դու պետք է նիգու կնիգներ։ Լսի, բա ես որտեղ եմ քնել։ Յո։